Մարտական խնդիրների իրականացման, պլանավորման կամ վերահսկման գործառույթներ ունեցող պաշտոններ զբաղեցնող պայմանագրային զինվորական ծառայության սպայական, ենթասպայական և շարքային կազմերի զինծառայողներին հավելավճար հաշվարկելու նպատակով կանցկացվի ատեստավորում։ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ սահմանվել է ատեստավորման կարգը և մարտական խնդիրների ու դրանց իրականացման պլանավորման կամ վերահսկման գործառույթների շրջանակը։ Կամավոր հիմունքներով և պարտադիր կարգով ատեստավորվող զինծառայողները գործնական ու տեսական քննություններ կհանձնեն ֆիզիկական, շարային և կրակային պատրաստությունից, մասնագիտական թեմաներից։ Դրանց արդյունքներով կսահմանվեն հավելավճարներ բավականին զգալի չափով։ Ատեստավորումը կիրականացվի Պաշտպանության նախարարի հրամանով ստեղծված ատեստավորման 5 կենտրոններում և 10 հանձնաժողովների միջոցով։